ձեզ հակառակորդը կպահպանի հրադադարի ռեժիմը։ Իսկ թվում է չէ, որովհետև այսքան ժամանակ ինչ տեսել ենք, ինչ որ մին մարդկային սկզբունքով իրանք չէին շարժվում, դրա համար ես չեմ հավատում, որ իրանք հիմա ինչ որ էլի մարդկային սկզբունքով կշարժվեն ու զինաթաթար կտան, իսկ թվում է կլինեն ինչ որ իրանց կողմից զինաթաթարի խախտում, բայց ինձ թվում է այդքան էական չի լինի, բայց ամեն դեպքում չեմ հավատում, որ ընդհանրապես ոչ մի բան չի լինի ու զինաթաթարը կլինի։ Չի կարա այդպես բան լինի։ Թուրքը մնա թուրք։ Իսկ ի՞նչ եք կարծում, զինադադար կկնքվի։ Դժվար։ Ոչ։ Ո՞նց եք տեսնում հարցի լուծումը։ Չեմ պատկերացնում, որ արյան գնով այս արնը, որ թափելա, կարենան հողը հենց հեշտ տան մերոնք։ Պետք է ուղղակի թուրքին շպրտենք հետ։ Մեր տղաներին ո՞նց կքաջալերեք այս պահին։ Ես մերենեն տղաներին ցավը տանեմ, ես մերենեն ինչ ասեմ, բերանը չի բացվում օրեն, աստու տված են, բնության տված, քաղցր խոսքերը, որ մեր տղաներին ասեմ։ Ինչ ասեմ, Աշի ջան, ինչ ասեմ, եթե ես ջահել լինելի, ես ամեն մի չասեցի թևերի տակ, ես էլ կգնայի։ Ես էլ կգնայի իմ ազգի համար, իմ հայ ժողովրդի համար պաշտպանելու։ Հակառակորդը կպահպանի հրադադարի ռեժիմը։ Կարծում եմ այո։ Ոչ, չի պահպանի։ Հարցի լուծումը ինչպես եք տեսնում։ Չգիտեմ։ Չկա լուծում։ Չեմ տեսնում։ Իրանց գլխին տալով պետք է հաղթենք։ Դրանք ուրիշ ձևի չեն կարա իրանք հանգստանան ու բանան, իրանք իրանց բանը պետք է շարունակեն։ Չեմ կարա երաշխավորեմ, որովհետև թուրքը մնում է թուրք։ 90-ական 4-ը թվերին, եթե պայմանագիրը հաստատում էին, դարձյալ երի կրակոստեր իրանք կանում էին։ Ոչ, աղջիկ ջան, չի պահպանի, նույնիսկ 5 րոպե չանցած ռմբակոծից։ Նրանք տականք ազգեր են, բայց միևնույն է, հաղթանակը մերն է լինելու, Աշի ջան։ Մենք պարտվող չենք, երբեք։ Ես չեմ հավատում, չեմ սպասում ինչ որ լավ բանի, ինձ նայ ոչինչ որ ռուսերեն խոսամ, երկու կռիվ եմ տեսել, չեմ հավատում, ես ինձ նայ ուրիշ բար չունեմ, հասե հոսպիտալից ենք դուրս գալիս, մեր մոտիկները սաղ վիրավորված, սաղ ենքան զոհեր ունենք, ես я даже хочу обратно поехать в Карабах, բայց չեն թողնում։ Չի պահպանի հակառակորդը, հաստատ չի պահպանի, ի՞նչ գիտեմ։ Խնդրի լուծումը ինչպես եք տեսնում։ Չգիտեմ, մինչև վերջ գնալը, վերջնականապես պետքա վերջ դնել այս հարցին, ու վերջ ինչ, մինչև վերջ, որտեղ նորից շարունակվելու է, այս պատերազմը նորից գնալու է, 4 տարի, 5 տարի, թեկուզ 50 տարի հետո, բայց նորից լինելու է։